Ղպուղն անունը սա աշխարհքավ երիլացիա անում։ Ղոխ գիտումն, վեր մեր Շանազարը մինակ հերն է, վերին վեշ մինը կամ չի խոսքավ հաղթ է։ Այդ մասին Ֆրանսիայեն սկացած ինում։ Մի խանք ֆրանսիացի կյամա պլուպուղունը հետ օժը փորձի։ Բայց այդ ֆրանսիացին հայերեն չի գիտում, պուղին էլ ֆրանսերեն։ Դրանց մեջին մենակ հասկացողը մեր Շահնազարն է։ Մենք էս ֆրանսիացին մի պիր խազ ա քաշում, պուղին էլ մեջան կես սահանում։ Ֆրանսիացին ձերքը պանչում ա, յումրուղը պիցրցնում պիտի երկինքը, պուղին էլ ա երկու ձերքը դյուս պիցրցնում պիտի երկինքը։ Ֆրանսիացին երկու մանը թփահարում ա, պուղին էլ իրեք մանն ա թփահարում։ Դրան ա ետ մենիկ Շահնազարը պուղուն ասում ա. Նրք էլ շատ խելունք ա, ասասնես պատասխան տվալը հələ մի պեն էլ ավել։ Ես պիլուրի խազավասեցի աշխարհքս պիլուր ա, ինքն է մեջան կես արա, ասա կեսը ջուր ա, կեսն է ցամաք։ Ես ասեցի երկիրս յումրուղու նման ա, ինքն է ասից օդումը կանգնած ա։ Ես ասեցի երկիրը երկու հոգին կառավարում, Աստվածն ա Քրիստոսը, ինքն է ասից թա չէ, երեք հոգի, Սուրբ Հոգին էլ նը հետը։